3 տարի անց ողջի գետը կրկին մաքրվում է կապանով եւ քաջարանով հոսող հատվածներում։ Ոչ տեղում նառած ձմեռներից հետո գրեթե ջունգլիների վերածված գետում այս 3 տարում ինչ ասես չէր կուտակվել։ Կենցաղային աղբից մինչև ծառերի արմատներ ու բերուկներ։ Այս ծառերը եւ թփուտները ինչ որ գետում տեսնում եք, իրանք գոյանում են, երբ որ վարարումը սկսվում է, տարբեր հատվածներից հողմահարության պատճառով այդ հողի մանր շերտը բերվում է, որի մեջ նաև բերվում է իրանց մեջ առկա բուսական սերմերի մնացուկները, մեծ ծառերի ճյուղերը ու այդ հողը, քանի որ ջուրն էլ իրան միշտ ցնուցում է, տեղի անենում արագ աճ, դրա համար մի քանի ամսում գետում ստանում ենք շատ մեծ բուսացած տարածք։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի բնապահպանության ավագ մասնագետի խոսքով տարիների փորձառություն ունեն, գիտեն ինչպես մաքրումն իրականացնել, որ ոչ գետի բուսական աշխարհը տուժի, ոչ էլ արդյունավետ աշխատանքը խաթարվի։ Վերին շերտը հանվելու է, մենակ վերին այդ բերուկային շերտն է հանվելու, որպեսզի գետում ապրող ձկներին նույնպես վնաս չհասցվի։ Էքսկավատորը ոչ թե ամբողջությամբ խորքից է ամեն ինչ անում, այլ մակերեսային հանում է վերին շերտը, բուսածածկը եւ այդ կուտակված հողային զանգվածները։ Գետում աշխատելը բավականին բարդ է ու ժամանակատար։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի հատուկ ծրագրերի բաժնի աշխատակիցներն են հատուկ տեխնիկա ու մասնագիտական մոտեցմամբ մաքրումն իրականացնում։ Այս տարի էլ ֆինանսավորումը իր վրա է վերցրել կոմբինատը։ Ընդհանուր առմամբ նախատեսվում է մաքրել գետի հունի 6600 մետր տարածքը։ Աշխատանքի ընդհանուր արժեքը կազմում է 300 միլիոն դրամ։ Կապանի համայնքապետարանն այս հարցով դիմել ձեռնարկություն շրջակա միջավայրի նախարարության համապատասխան թույլտվությամբ էլ սկսեցին մաքրումը։ Համայնք ղեկավարը դիմեց Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի փակ բաժնի դիրական ընկերության գլխավոր տնօրեն պարոն Խուդոլին, որպեսզի Հունան Ավետիսյան թաղամասից սկսած մինչև գործարանային փողոց, մասնավորապես մինչև նախկին միս կոմբինատի տարածքի տեսանելի հատված գետի հունը մաքրվի, բազմամյա այս կեղտից, սելավատարի բերուկներից, գետաբերուկներից, ինչպես տեսնում եք, այս արմատային համակարգը, որը ջրերի պակասելու պատճառով առաջացել է գետում, քաղաքի էսթետիկական տեսքը խաթարում է։ Այս տարի աշխատանքները սկսել են ապրիլի կեսերին, աշխատանքը փուլային է, սկսած մեր Կապանի գեսի վերջ կոչվող թաղամասից մինչև Կայարան թաղամասի ավարտ, Կայարանից մինչև նախկին մսի կոմբինատ ընկած հատվածի մաքրման աշխատանքները արդեն ավարտվել են։ Պաչական գետի մաքրման աշխատանքների հետ կապված այս տարվա ծրագրերում արդեն կայացել է մրցույթը, կա հաղթողը եւ պայմանագրեր կնքելուց հետո ուրեմն մարզպետարանի կամրջից մինչև վերև հիվանդանոցի կամրջի մոտ, այո, գետը պետք է մաքրվի եւ այնտեղ պետք է իրականացվի կապիտալ շինարարություն, բետոնապատվի եւ MC աշխատանք պետք է կատարվի, որ գետը այնտեղ ունենա հայելային պատկեր, այնտեղ մեծ կապիտալ շինարարություն է նախատեսում։ Ազդակիր համայնքների ցանկացած խնդիր կոմբինատի առաջնահերթությունների մեջ է մտնում։ Գետի մաքրումը բնապահպանական կարևոր նախաձեռնություններից մեկն է։ ԶՊՄԿ-ն որպես բարեխիղճ կազմակերպություն իր ազդակիր համայնքների նկատմամբ իրականացնում է սոցիալական եւ քաղաքի բարեկարգման տարբեր ծրագրեր, որի մեջ շատ կարևոր տեղ ունի գետի մաքրման աշխատանքները։ Վերջնական արդյունքում կունենանք մաքուր գետ, որից հետո միգուցե նաև քաղաքացիները ավելի հոգատար վերաբերվեն գետին ու տարբեր տեսակի կենցաղային թափոնները չլցնեն գետ։ Մնում է, որ համայնքների բնակիչները գնահատեն գետի մաքրման մեծածավալ աշխատանքն ու ամեն պատահած իր ջուրը չնետեն։ Նախ համ շատ դժվար է մաքրել, երկրորդ մենք շատ մեծ վնաս ենք հասցնում ու դրանից առաջինը մենք ենք դժում։ Բնակիչներին չեն կեղտոտում։ Հիմա սովորական է, աղբա համարյա մեծամասն լցնում են աղբար կղները։ Առաջ է եղել շատ կեղտոտություն, հիմա այնքան չկա։